Ողջույն, իմ անունը Հայկ է ու դուք լսում եք Network Nation Podcast-ը Հայաստանում եսփյուրքում արվող նախագծերի մասին։ Այս էպիզոդում զրուցում եմ Zoom-in սեփական ԵՍ-ի բացահայտման և մասնագիտական կողմնորոշման դպրոցի հիմնադիրներ Արփիկ Արապետյանի և Սերգեյ Թանթուշյանի հետ։ Zoom-in-ի նպատակն է օգնել Արցախի և Հայաստանի դեռահասներին և երիտասարդներին բացահայտել իրենց իրական ներուժը, ձգտումները, հնարավորությունները և կազմել հետագա գործողությունների պլան։ RP և Սերգեյի հետ հանդիպման ժամանակ խոսել ենք նաև իրենց մյուս, անչափ կարևոր Nor Edge նախագծի մասին, որը online կլինի որպես առանձին էպիզոդ։ Անպայման միացեք Network Nation Facebook-յան էջին, որպեսզի բաց չթողեք այն։ Սկսեցինք։ Ես Սերգեյն եմ Թանթուշյան, ես աշխատում եմ Ամերիկյան համալսարանում, դասախոսում եմ արդեն երևի մի 10-ից ավելի տարի է, նաև տրեյներ եմ, նաև ունեմ համահիմնադրած բիզնես և համահիմնադրած ծրագիր Արփիկ Արապետյանի հետ, որը որ կներկայանա հիմա։ Այսքան բան ունեց կոմասին պատմելուս։ Դե լավ, ասեմ, Ամերիկյան համալսարանում դասավանդում եմ կոմունիկացիա, կարծում եմ, որ լավ կոմունիկացիան, լավ շփման հմտությունները իրականում հաջողության գլխավոր ցուցանիշներից մեկն են, գլխավոր գրավականներից մեկն են։ Կարծում եմ, որ ինքը նաև ցույց է տալիս, թե ինչքան լավ, ինչքան ճկուն ես դու կարողանում մտածել։ Հենց դրա համար իմ, այսպես ասած, passion-ն է, իմ ամենա, ոնց որ, կարևոր, կարելի ասել նպատակն է, կարելի ասել, չգիտեմ, առաքելությունն է, լավ կոմունիկացիա փորձել սովորեցնել բոլորին, թե ուսանողներին, թե կորպորատիվ մակարդակի վրա, որտեղ որ տրեյնինգներ եմ անում, և այլն, և առօրյա կյանքում նաև։ Մյուս դասը, որ դասավանդում եմ, դա ռազմավարությունն է, բիզնես ռազմավարություն, բիզնեսի իմունքներ, շատ իմ համար զարմանալի էր, որ ես սկսեցի դրան կիրառել մեր անձնական ընտանեկան բիզնեսում, որ որպես նախագիծն է, կրթական, ինչ է նախագիծ իրանից ներառում, դա գունազարդման քարտեզներն են և գրքեր Երևանի և Գյումրիի, ինչպես նաև գրքերը Երևանի արձանների և շենքերի մասին են, դրանք ձախ կողմում երեք լեզվով, անգլեն, ռուսերեն, հայերեն ինֆորմացիա է հետաքրքիր արձանի կամ շենքի մասին, աջ կողմում հենց շենքը կամ արձանը, որ կարող ես գունազարդել։ Իսկ քարտեզները դա ինձ թվում է դարել են շատ լավ նվեր, արփինել ունի, դրանից հայտ դու ունես, պես-պես։ Ես չունեմ։ Կանաց իրեն նվեր, ուրեմն։ Կամ կգնես նրան Երևանից և կսատարես մանր և միջին ձեռնարկատերերին։ Կամ կստանամ նվեր։ Կամ կստանաս նվեր, լավ, ոպշում, էլ կվորդ։ Դենանք էլ ոնց կգնա այս պոդկաստը։ Պոդկաստից ակարպած։ Հետենց, իմ հետաքրքրությունների մեջ մտնում է բացի մասնագիտականից, հա, նաև հեծանիվները, նաև շները, Jack Russell, Մակնիշի, նաև երեխաները, իմ անձնական և իմ ընտանիքը։ Okay, super. Եվ ընտանապես։ Okay, Սերգեյ ջան, ճանաչեցինք քեզ, շատ ուրախ ենք, որ դու այսօր ներդ ես։ Արփի ջան, հիմա մի քիչ դու պատմի քո մասին։ Պատմեմ, ինչն ասած, կարամ շատ երկար պատմեմ, կարամ շատ կարճ պատմեմ, բայց ընդհանուր առմամբ երևի, եթե մասնագիտական կյանքի մասին խոսենք, ընդհանուր ոնց որ 5 գլխարկ իմ գլխին տարբեր գույների, ու գլխարկները ունեն իրանց գույները, օրինակ նարնջան գույն գլխարկ ունեմ, որով որ ես ղեկավարում եմ Cascade և People and Business կազմակերպությունը, որը մարդկային ռեսուրսների կառավարմանն է վերաբերվում, և այդ ոլորտում երևեց վերջին 13 տարում 500-ից ավել կազմակերպություններ սենց մտե դուրս ենք եկել և տարբեր մարդկային ռեսուրսների կառավարման ծրագրեր ենք արել։ Շատ եմ սիրում ես գլխարկը, ինչի եմ իրան սիրում, որովհետև ինքը դուր է ինձ բացել դեպի մասնագիտական աշխարհ, այսինքն իմ մասնագիտական կարիերան սկսվել է հենց մարդկային ռեսուրսների կառավարման ոնց որ ոլորտում, հա։ Երկրորդ գլխարկս մանուշակագույնն է, չնայած Հայաստանի մարդկային ռեսուրսների ասոցիացիայի լոգոն կապույտ է, բարձ երկնագույնն է, բայց ինքը ինձ մոտ սենց մանուշակագույն ոնց որ ասոցիացիայի առաջացնում։ 10 տարի առաջ ստեղծվեց, հիմնադրվեց իմ կողմից մարդկային ռեսուրսների ասոցիացիան, որի նպատակը հենց մասնագիտության ոնց որ առաջխաղացումն էր, և
զարգացումը, ընդհանուր հարթակ ստեղծելը, որտեղ որ մենք մարդկային ռեսուրսների մասնակիցներս կկարողանանք ոնց որ միասին ապրել եւ զարգանալ։ Ինչ եմ սիրում այս գլխարկը, որովհետեւ այն տալիս է ինձ զգացողություն, որ ես մենակ չեմ եւ մենք միասին շատ բան կարող ենք փոխել, հա։ Եվ մեզանից է կախված մեր ապագան։ Երրորդ գլխարկս բաց դեղին է եւ բար դեղին, հա, ասենց էլեկտրիկ դեղին կասեի, ու դա մասնագիտական կողմնորոշման շրջանակներում իմ ամբողջ ճարված գործնեությունն է եւ մասնավորապես Սումին ծրագիրը, որի մասին մենք այսօր Սերգեյի հետ կխոսանք, որը որ սկսած 15 տարեկանից մինչեւ անվերջություն տարբեր մարդկանց եւ անհատների մենք փորձում ենք օգնել, որպեսզի իրեն գտնեն իրենց եսը եւ հասկանան ով են իրենք, ինչ են ուզում մեզ կյանքից, եւ ո՞ն է այն մոտիվացիան եւ այն մասնագիտությունը, որ իրենց կմոտիվացվի, որպեսզի իրենք լինեն երջանիկ, հա։ Ինչի՞ է վառ դեղին, որովհետեւ գիրքը, որը որ գրել եմ, վառ դեղին է եւ կոչվում է փոքր, ես չգիտեմ հայերեն ոնց իրեն ասեմ, որտեղ ռուսերեն եմ գրել, մալինկա կնիշկա բալշոյ ու բորկի, որի նկարազարդումը ի դեպ արել է Սերգեյը, դա էլ ինքը իր մասին չպատմեց, բայց ինքը շատ լավ նկարում է եւ իմ գրքի ամբողջ նկարազարդումը իր հեղինակային գործն է։ Չորրորդ գլխարկս կանաչ է, դա տրեյների խոսնակի գլխարկ է, որովհետեւ տարբեր տեղեր եմ դասավանդում, տարբեր տեղեր ելույթ եմ ունենում եւ փորձում եմ այն ամենը, ինչով կարող եմ ոգևորել եւ տալ գոնե լրացուցիչ ինչ որ գիտելիք, որովհետեւ ամենակարևոր բանը, որ այս կյանքում կարող ես անել, դա քո իմացածը եւ քո ստացածը կիսես ուրիշների հետ, հա, շատ եմ սիրում այս գլխարկը եւ իրականում ինքը ինձ ստիպում է, որ ես անթադ պրպտեմ, զարգանամ, իմ վրա աշխատեմ, որտեղ պետք է քեզանից մի բան ներկայացնես, որպեսզի կանգնես աուդիտորիայի դեմ ինչ որ բան խոսաս, ճիշտ է։ Եվ մեծ լիցքեր ու էներգիա է ինձ տալիս։ Հինգերորդ գլխարկը ճերմակ է, ես իրան միշտ ունեցել եմ, բայց վերջերս ավելի շատ եմ կրում, ելնելով մեր ճգնաժամից եւ այն ամենից, ինչ որ կատարվեց մեր հանրապետությունում այս վերջին մի տարվա ընթացքում, եւ դա երևի այդ սոցիալական ուղղվածությունն է, սոցիալական պրոյեկտներն է, որ ես անում եմ, ինչի ինքը ճերմակ, որտեւ ինքը իմ մոտ ասոցիացվում է Նոր Էջի հետ, հենց պրոյեկտն էլ կոչվում է Նոր Էջ, որի մասին հաճույքով այսօր կպատմեմ։ Նոր Էջ չի նշանակում, որ մենք չենք ունեցել նախորդում էջեր, սակայն մենք ունենք հիմա բաց ճերմակ, սպիտակույն, հա, թուղթ, որի վրա պետք է շատ բաներ գրենք եւ շատ բաներ իրականացնենք։ Մյուս գլխարկներս, կինեմ, մայրեմ, դուստրեմ, սիրում եմ նկարել, նույնպես սիրում եմ պարել, սիրում եմ ճանապարհորդել եւ ընդհանրապես սիրում եմ կյանքը։ Այս գլխարկներով հլը introduction չէի լսել, այսինքն ոնց որ տարբեր ինչ որ identity-ների մասին ես խոսում, հա, այտենց ամեն գլխարկը դնելուց ինչ որ տես մի հատ ուրիշ identity-ա կո մեջ մտնում ու դու քո պրոյեկտներն ես անում։ Այդտեղ շատ։ Իրականում ինձ սովորացում են, ինչի ես այսքան էներգետիկ, ինչի չես հոգնում, ես հասկացել եմ, որ դա գալիս է նրանից, որ ես ուղղակի շատ հաճախ եմ գլխարկներս փոխում եւ չեմ հասցնում ձանձրանալ։ Հասկացա։ Իսկ այդ գիրքը ինչի մասին է գիրքը, ասում ես կարծ եթե լսա, ես ուրեմն չգիտեի, որ դու գիրք ունես գրած։ Գիրքը այն բանի մասին է, որ ընդհանրապես իր ամբողջ ոնց որ տեսլականը ինչպես կարելի է փոխել աշխարհը, հա։ Եթե ուզում ես փոխել աշխարհը, սկսիր քեզանից, այսինքն ուղեղդ գցի այսպես ասած դեֆրագմենտացիայի մոդի մեջ եւ հասկացիր, որ այն ամենը, ինչ որ դու կուտակել ես տարիների ընթացքում, ինքը լուրջ մաքրության կարիք ունի եւ կան բաներ, որ իրոք քեզ խանգարում են, որ դու շարժվես առաջ։ Եվ այն պահին, երբ որ դու սկսում ես մտածել դարակի մեջի, չգիտեմ, ճղրտված թղթերը, փչացած գրիչները, ռետինները շպրտելու մասին, քո ուղեղը նաև մտածում է արժեքների մասին, հարաբերությունների մասին, ինչն է կարևոր այս կյանքում, հա, ժամանակի կառավարման մասին եւ այլն եւ այլն, այսինքն այս ամենի վերաբերյալ ոնց որ իմ աշխարհայացքն եմ կիսում, որ եկեք մաքրենք, որպեսզի մեր խղճը հանգիստ լինի, հա, եկեք մաքրենք այն, ինչ որ մեզ մոտ է, հետո մտածենք ուրիշներին սովորացնելու եւ ընդհանրապես օրինակ ծառայելու մասին։ Հաստատ, միանշանակ համաձայն եմ։ Ես օրինակ ամեն անգամ, որ սոցիալական ցանցերից դուրս եկա, այլ ես տես մի տարի, երկու տարի, դրանից հետո ինչ-որ նոր պրոյեկտ էի սկսում։
որտեվ այդ ընթացքում այդ ցավ այդ ոնց որ դա աղբից է, որ անթեր լցվում է քո ուղևը, տարբեր տեսակի դրանից ազատվում ես, հա, մաքրում ես։ Լցնում ես այն ինֆորմացիան, որ որ դու ուզում ես, ու դուրս է գալիս ինչ որ մի հատ նորմալ պրոյեկտ։ Այս պոդքասթերը այդ դրա վառ օրինակ է։ Okay, գիրքը տնավոր է, ինչ որ տեղ առնել։ Գիրքս կա, նախ գիրքս կա մեր, որովհետև Զանգակ հրատարակչությունը իր բոլոր գրախանութներում դրել է, ոնց որ Հայաստանում ինքը սենց տպած վիճակում կա, կարող եմ նույնիսկ ցույց տալ, այստեղ միտեղ դրածա։ Իսկ նաև օնլայնում կա ռուսերեն տարբերակը, ոնց որ էլի հասանելի է, ու շուտով Amazon-ում կլինի անգլերեն տարբերակը։ Okay, անպայման ուրեմն կդնենք link-ը դան պոդքասթի նկարիչի մեջ։ Շատ լավ։ Okay, Ժորժ ջան։ Հա, հիմա այսօր խոսալու ենք ձեր երկու պրոյեկտի մասին։ Առաջինը դա Zoom 9-ն է, ու դրանից հետո անցնելու ենք նոր Edge-ին։ Այդ կարծեմ քո վառ դեղին ու սպիտակ գլխարկներն են։ Ճիշտ եմ հիշում, թե՞ չէ։ Հա, այո։ Հիմա դու ես ուզում սկսես ներկայացնես։ Zoom-ին ծրագրի մասին մենք երկուսս կարանք խոսանք անվերջ։ Որովհետև ինքը ոնց որ մի հատ երեխա լինի, որին մենք մեծացրել ենք, դաստիարակել ենք, հազար անգամ իր հետ ոնց որ դժվարը գիշերը ինքը չի քնե, տակություն ա ունեցե, մենք ուզում ենք իրան սատկացնենք, ասենք դե հերիքա, կյանքներս կերար, բայց հետո ինքը ասես մեծացավ ու մենք ինքն շտկելու ընթացքում դարձեցինք մի հատ product, որը որ հպարտանում ենք ռեալ։ Ու ասենք մենք պատմեն ծրագրի մասին, հետո ասեմ, որ մեթոդի մասին արդին հիմնականապես։ Ինչի եք սկսել եւ այլն, էլի։ Բայց նաեւ ասեմ, որ ամեն անգամ, մինչեւ այդ պատմությունների դիտալների մեջ խորանել, ամեն անգամ իտերացիաները, հա, անցնելուց հետո մենք ասում ենք, «Արա, այս ինչ լավ ծրագիր»։ Հա, բայց ինչի՞ մենք չունենք այս հնարավորությունը անցնելու այս ծրագիրի փորձից։ Այսինքն մենք ես կարծում եմ, բանա, օբյեկտիվորեն իրան սիրում ենք։ Ինքը իսկականից շատ լավ ծրագիր է։ Նու, միտքը ինչի՞ց եկա, որ մենք RP-ի հետ մասնակցեցինք մի ծրագրի, ու բազմաթիվ ծրագրերի ամեն անգամ ինչ որ տեղից որ գալիս ենք, հա, լծված տարբեր, հա, պոզիտիվ լիցքերով, գիտելիքներով եւ այլն, կրթական ծրագրերից, հա, ամեն անգամ գալիս, մենք ասում ենք, այս ինչ նոր լավ բան եմ սովորել եւ այլ, եւ մենք կարծում ենք դա իրականում մատերիալից է, հա, բայց իրականում դա մեզնից է, որովհետեւ մենք ինչ որ տենց ունենք այդ ցանկությունը անընդհատ զարգանալու եւ այլն եւ այլն։ Մերոթ հարց առաջացավ, իսկ դա բոլոր տարիքներում է ստացվում, թե ասենք նրանից է, որ մենք ինչ-որ տես շատ սիրում ենք, եւ հասկացանք, որ իրականում շատ ավելի ոնց որ ընկալվում է նորություն, նոր մատերիալը ավելի երիտասարդ տարիքում, որովհետեւ մեր խոսակցությունը գալիս էին հանգում էին նրան, որ ըռնեք, մենք էլ մենք մի քիչ ավելի երիտասարդ տարիքում ես ամեն ինչ իմանանք, ըռնեք մի քիչ ավելի ինքնա անդրադարձ կատարելու այդ հմտությունը շատ երկար ժամանակ կարողանա ունենանք եւ կարողանանք կիրառել, հա, եւ հատուկ որոշեցինք, որ այս նմանատիպ առաջնորդության ծրագիր, ինքնաճանաչման ծրագիր եւ այլն պետք է սկսենք սարքել դեռ երիտասարդների համար, իսկ հետո այդ իտերացիաներից հետո այդ ծրագիրը դարձավ ոչ միայն երիտասարդների, այլ նաև young adults կոչված կատեգորիայի համար եւ պրոֆեսիոնալների համար, ովքեր որ փոխում են իրենց կարիերան։ Եվ սա դարձավ բավականին ունիվերսալ ծրագիր, թինեջերներից սկսված մինչեւ ավելի մեծ տարիքի ժողովուրդը։ Հարցին կլրացնի, ուզում ես արդ մեթոդաբանության մասին։ Այսինքն ինքը ոնց որ մի հատ ինչ-որ ծրագիր է, հա, որը օգնում է մարդկանց հասկանալ իրենք ինչ են ուզում, ինչ ոնց որ իրենց ուժեղ ու թույլ կողմերը, ես ճիշտ եմ հասկանում, ու տենց չոր կողմնորոշում ա տալիս, որ ուղղությամբ գնան։ Հա, արդի ջան, եթե ասեմ, իրականում ոնց որ ինչի մասին է խոսքը, հա, ես որպես HR մասնագետ կարող եմ ասել, որ եւ ինչ նաեւ որպես դասախոս, հա, որ ինչի է մարդու օգտակար գործողության գործակիցը ցածր ընդհանրապես, երբ որ ինքը սկսում է աշխատել, հա, դա գալիս է նրանից, որ ինքը, դե բացի նրանից, որ ինքը կարող է ցածր աշխատաված աստան, այսինքն բազմաթիվ օբյեկտիվ ինչ որ բաներ կան, գործոններ կան, բայց ամենակարևորագույն գործոնը երևի կայանում է նրանում, որ դու երջանիկ ես քո գործով, այսինքն դու գալիս ես գործի, որովհետև դու պիտի գաս այդ գործի, հա,
90% լավ աշխատանքի ոնց որ գրավականը կայանում է նրանում, որ դու սիրում ես այն, ինչ որ դու անում ես։ Եվ եթե մենք կարողանանք օգնենք երիտասարդին, որպես ինքը այդ սիրած գործը շուտ գտնի, ինքը իրականում, դե պատկերացրա, ասենք, եթե մենք 14 տարեկան երիտասարդը արդեն հասկանա ինչից է ինքը, ինչ գործնեությունն է ինքը սիրում, օրինակ ինքը բնության հետ է սիրում աշխատել, թե ինքը սիգնալային համակարգերի հետ է սիրում աշխատել, հա, ինչ մարդկանց հետ է սիրում աշխատել, թե առանձին է սիրում աշխատել, եւ ընդհանրապես ինչ է սիրում անել, հա, եթե ինքը կարողանա այդ ինքնաճանաչումը վաղ տարիքում ունենա, ինքը չի գնա անկապ, չի ընդունվի ինչ որ բակալավրիատ, հետո այդ բակալավրիատը կավարտի, հետո մագիստրատուրա, հետո էլ մի 10 տարի այս կոմենկոմ իրան կգցի, ասի արա, ես ինչի չգնացի, ես պիտի պարուհի դառնա, էլի ինչի գնացի, ես անտեր ծրագրավորումը սովորեցի, որը ընդհանրապես իմը չի։ Պատկերացրա, քանի տարի է մարդ կորցնում իր կյանքից, միչև գտնում է իր եսը։ Խնդիրը շատ հստակ է, խնդիրը շատ պարզ է։ Սա է։ Հիմա մեր մոտեցումը հետևյալն է։ Սկսած վաղ տարիքից, իսկ չէ, բնական ալիքը մարդ կա, որ 20-ից հետո կամ 30 տարեկանից հետո էլ դեռ չգիտի ինչ է ինքը ուզում, այսինքն վաղ տարիքից ենք սկսում, բայց աշխատում ենք բոլոր տարիքային կատեգորիաների հետ։ Մարդուն օգնել, որ ինքը անդրադարձ կատարի իր անցյալին, այսինքն հասկանա իր հիմնական արժեքները, սկզբունքները, որ ինքը ձեռք ա բերել, հա, այս կյանքում։ Մի հատ հայացքցի իր ներկային, հասկանա ով եմ ես, ինչ ուժեղ կողմեր ունեմ, ինչն է ինձ ոգևորում, ուր եմ ես ընդհանրապես որպես անձ զարգանում, հա, ինչից եմ ես տանում էներգիա, իսկ որտեղ եմ ես սպառում այդ էներգիան, հա, այսինքն լավ մի հատ իրան ինքնաճանաչի, լավ է, դրա համար էլ ծրագիրը կոչվում է զումին, ինքնաճանաչման ծրագիրը, ու հետո կամուրջ դեպի ապագա, իսկ որն այն վիզուալիզացրած երջանիկ ապագան, որտեղ որ ես ինձ լավ եմ զգում, որտեղ ես ստրեսֆուլ չեմ, որտեղ որ ես հավեսով գործ եմ անում ու զգում եմ, որ ես իմ տեղը կյանքում գտել եմ։ Այն ոնց որ sense 3 կամուրջների վրա կառուցված ծրագիր է, որը համեմված է մեծ քանակության, քանի որ ես եմ Սերգեյն էլ sense բան ենք մեր էությամբ շատ-շատ հետաքրքրասեր ենք, մեծ մոտ շատ հետաքրքիր մոզաիկա է տարբեր գիտելիքների, տարբեր ոլորտներից, եւ սոցիոլոգիայից, եւ հոգեբանությունից, եւ էթնոգրաֆիայից, հա, այսինքն այնենց լավ միքս ենք արել, որ դուրս ենք բերել տարբեր մեթոդաբանությունների, ոնց որ սենց մոզաիկայի հիման վրա այն մոտեցումը, որը որ մեզ հոգեհարազատ է, եւ որտեղ որ ընդհանրապես blended approach, որ ասում են, միշտ blended approach-ն է, չէ՞, տալիս արդյունքներ։ Ինքը ոնց որ բան է, էլի, իսկապես սենց բանի նման, ատվորկայի նման մտնում է մարդու ուղեղի մեջ եւ փոխում է մարդու։ Եվ ամենակարևորը, որ վերջում մեր ոնց որ բաները, մասնակիցները ունենում են կոնկրետ գործողությունների պլան, իրանք ինչ պետք է անեն, ու մենք դրան հետևում ենք։ Օկեյ։ Սերգեյ, բաներ ուզում ասել, Սերգեյ։ Roadmap, հա, ինքը կոնկրետ գործողություններ է, ինքը նաև mentorship է հետո ենթադրում եւ այլն։ Ուզում եի ասել, որ իրականում էլի նորից վերադառնամ մեր անձնական փորձառությանը։ Մենք մեր գործը անում ենք իրականում սիրելով, հա, եւ այդտեղից էլ, այսինքն դա ոչ թե ուղակի ասենք, չգիտեմ, մենք ենթադրել ենք, որ վայ երևի որ կսիրեն այդ աշխատանքը լավ կանեն, բայց ռեալ դա ոնց որ մեր անձնական մեր անձի վերլուծությունն է։ Բացի դրանից մենք նաև արել ենք այլ վերլուծություններ, որպեսզի համոզվենք, որ իսկապես այդ խնդիրը կա Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհում, խնդիրը, որի մասին որ նոր Արփին խոսեց, որ մարդիկ չեն դիտակցում, որոնք են իրենց ուժեղ եւ թույլ կողմերը եւ ինչ են ուզում իրանք անեն այս կյանքում, որպեսզի օգուտ տան եւ լինեն երջանիկ, եւ պարզվեց, որ օրինակ երեխաներին 15 տարեկան, մինչև 15 տարեկան, հա, մասնակիցներին մենք որ հարցնում ենք, եւ ընդհանրապես երեխաներին հարցնում ենք, քանի մասնագիտություն գիտեք, մինչև 15 հատ մասնագիտություն են բարձրացնում։ Այսինքն մասնագիտություններին ճանոթ չէ։ Երբ որ զոստիկան բան, տես բաժանել։ Զոստիկան, մասաժիստ, բժիշկ, դասատու, տես, ուստի։ Հետո մյուսը շատ հետաքրքիր ինձ համար, որ մեր հարցվածների մեծամասնությունը 80%-ից ավելին չունի ոչ մեկ, ով ում որ ինքը կհամարի մենտոր, ում որ կհամարի խորհրդա դու, եւ ով իրան օբյեկտիվ իր կարծիքով կարող է տալ խորհուրդ։
Մեկ այլ հետաքրքիր բան, որ հարցվածներից նոր ընդունված, հա, երեխաներին, որ հարցնում ես առաջին տարվա, թե ինչքան իրանք երջանիկ են իրանք ընտրության մասնագիտական, բարձր բալեր ենք ստանում, բավականին երջանիկ են։ Երրորդ, չորրորդ կուրսում իրանց մոտ այդ ցուցանիշը կգնում, այսինքն իրանք կամ չեն ստանում այն ինչ որ պլանավորել են, կամ ամենայն հավանականությամբ հասկանում են, գիտակցում են, որ ես ինչ եմ ես անում իմ կյանքի հետ։ Այսինքն պրոբլեմը իրականում կա ինքը թե անձնական պրիզմայով անցած եւ թե ռեալ վերլուծության արդյունքը։ Իրական պրոբլեմի հետ ես միանշանակ համաձայն եմ, տենց պրոբլեմ հաստատ կա ու ինքս ես հիմա IT բնագավառն եմ աշխատում, դրանից առաջ համ 10-ականի տարի առաջ գիտություն, դասախոս, դրանից առաջ տուրիզմ, սոցապրոստներ, աերոպորտում եմ աշխատել, այսինքն հազար բան եմ փորձել, միջև եկել եմ սկսել եմ վերջապես ինչ-որ գործերով զբաղվել, որոնք որ ինձ հաճելի են, ես այդտեղ իսկականից արժեք եմ ստեղծում, ու չնայած մի քանի տարի առաջ սոցիոնիկայի միջոցով որոշեցին ինձ ասացա տիպը շատ հետաքրքիր էր, ամեն ինչ իմ մասին էր, բայց մեկա ես իմ կյանքի փորձով եկա հասա սրան։ Հիմա ես ուզում եմ հասկանամ ինչքան է դա ռեալ, էլի այս STP ինչ որ ծրագրեր կամ STP մեթոդները ինչքան ռեալ են իրանք, որ մարդը ինչի՞ պատասխանն է, ստացի քեզ ասեմ, որ վաբշե դրամդ մի քիչի, որ է տենց լիքը բաներ ես փորձել, որտեվ ես վերջերս կարդում եմ, լսում եմ իրականում Audible-ով մի հատ գիրք, որը կոչվում է Range։ Հա, ես բանն այդ որ ասում է, որ generalists in specialist world, հա։ Այո, ինքը ասում է այդ generalist-ի experience-ները բոլորը օգնում են եւ կուտակվում են եւ միտեղ դուրս են գալիս։ Ի հակառակ օրինակ նրա, որ ինչ որ մեկը կենտրոնանում է կոնկրետ նեղ մասնակցության վրա, եւ այդտեղ նա շատ կա, միգուցե լավ, բայց հիմա եւ RPTT ձերծություններ ենք արել եւ ծանոթացել այլ ձերծություններին, որ ապագայի պրոֆեսիաները հիմա արդեն տեխնիկական կամ perfect կատարման, հա, ասենք մասին չեն ընդհանրապես, որովհետեւ այդ իդեալական կատարումը արդեն կփոխարինի կկատարի արդեն մեխանան, եւ մարդը պետք է իրականում ոչ իդեալական լինի եւ էմոցիոնալ ինտելեկտի վրա կենտրոնանա եւ այլ, որը որ չի կարող մեխանան անել, բայց քո հարցը չթողեցի որ գտած։ Չէ, իմ հարցը իրական հենց քո ասացին է վերաբերվում, որ այսինքն այդ փորձին մեկա ոչ մի բան չի կարա, չէ՞, փոխարինի։ Ես տենց եմ հասկանում։ Հիմա ուզում եմ հասկանամ, եթե օրինակ ինձ 15 տարեկան դուք օգնեիք, ասեիք, հայ, տեսա քո ուժեղ կոմերը, գնա, չգիտեմ, բժիշկ դառնի։ Բայց ես գնայի բժիշկ դառնայի, բայց սաղ կյանքս մտածել էի, հա, բայց ո՞վ է սա, պիտի գնայի առապորտում մի հատ աշխատեի, որ հասկանեմ, որ առապորտը իմը չէ, էլի։ Ինչ է դուք կարծում։ Հայ ջան, հենց երևի մեր ծրագրի հենց ունիկալությունը հենց դրանումն է, որ մենք երբեք չենք ասում գնա բժիշկ դառ։ Այսինքն բոլոր մասնագիտական կողմնորոշման ծրագրերը, որ նայում ես, այ քո ասած տեստավորումը անցնում են, ասում են, այ քո պրոֆիլը բժշկի պրոֆիլը, օքեյ, դու գնա ոնց որ, հա։ Մենք մեծ իրավունք չենք վերապահում, ընդհանրապես, որտեվ դա էլ է կարծրատիպ, մարդուն գցել այդ ոնց որ ծուղակը, որ այ այս այ, օրինակ ես ժամանակին այդ ծուղակը ընկել եմ, երբ որ ինձ ասացին, որ ես պիտի գնամ ֆիզմատ։ Ու ես այդ ֆիզմատի տարապանքով 2 տարի տարապած ոնց որ սենց հա ստացվում էր, այնպես չի որ չէ ստացվում, ուժեղ էի ես բավականաչափ, բայց դա այն չէր, ինչ որ ես ուզում էի կյանքում, հա։ Բայց ոնց որ այտենց դիագնոզը դրել էին, ու ես այդ դիագնոզով գնում էի առաջ։ Բացարձակապես մենք չենք ուզում դա անենք։ Ընդհակառակը, մենք հիմնական ոնց որ մեսիջը, որ տրվում է ոնց որ մեր խմբերին, դա ժողովուրդ ջան, այնքան բան կարակ փորձեք, այս կյանքը նենց է, որ դուք ամեն 5 տարին մեկ կարողա ձեր նպատակադրումը փոխեք, դուք ուղղակի փորձեք այս պահի դրությամբ ֆիքսել ձեր երազանքները ու այն ինչ որ դուք ուզում եք այս պահի դրությամբ անել, ու բացարձակ չընկճվեք, եթե 5 տարի հետո դուք դա բացարձակ չուզենաք անել, հա, որտեվ կյանքը դինամիկ է, եւ ինչքան շատ բան դուք սովորեք, այդքան հարուստ մարդ դուք կլինեք, ու այդքան հետո անդրադարձ կատարելով ձեր կյանքին կասեք, ինչ կա բան ես արեցի այս կյանքում, ու դա մեծ հարստություն է։ Հա, հաստատ, այդ որ ասցի ինձ դիագնոզը դրել էին, իրական առաջի դիագնոզը հենց մեր ընտանիքներում է, չէ՞, դրում, ասենք պիտի դառնաս պապայի նման բժիշկ կամ չգիտեմ, դե քերու նման իրավաբան եւ այլն եւ այլն, ու հետո երբեմն գալիս է ձեզ մոտ ու դուրս է գալիս, հենց ադրենք հասկանալով, որ ինքը շատ creative մարդ է,
ու գնում ա տուն, ասենք ասում ա, ես ուզում եմ թատերական գնամ, ժողով։ Դուք ինչ փորձ ունեք դրա հետ, այնպես տնեցիք չեն ասում, վատես տղա ջան, կամ աղջիկ ջան, դու պիտի գնաս բժշկական, տենց հարցը լինում ա, թե չէ։ Տենայք ոնց ա, երբ որ դու տալիս ես գործիքակազմը այդ երեխուն, որ ինքը այդ գործիքները օգտագործելով ինքնուրույն ա հասնում նրա, որ ինքը ուզում ա դառնա, օրինակ դիզայներ կամ մասաժիստ կամ ոստիկան, հա, կամ բժիշկ կամ չգիտեմ, smart house-ների նախագծող ճարտարապետ, ինքը արդեն երբ որ այդ դիտքը ներկայացնում ա իր ընտանիքին, որից որ միևնույն ա ինքը, այո, լսելու ա, կախված ա եւ այլն եւ այլն, ինքը ավելի ոնց որ justified ա լինում, հա, իր այդ statement-ը, այսինքն ինքը դա ոչ թե ուղակի ասում ա, որովհետեւ էլ ինչ որ մեկից լսել ա, այլ որովհետեւ ինքը այդ ճանապարհը անցել ա, ու ինքը կարողանում ա դա շատ լավ բացատրի իր ծնողներին, իր ակումբիկին, մամային եւ այլն, եւ ասում ա՝ նայ, այս, հա, իմ կյանքի ուղին ա, վարժությունից մեր մեկն ա, այս սա իմ արժեքներն ա, այս արժեքներն են պետք այս ոլորտներում, այս ոլորտը մարդ մեքենա ոլորտն ա, հա, եւ այս արժեքները այդտեղ իդեալական սազում են, ես այս դիսկ մեթոդաբանությամբ պատկանում եմ այս տիպին եւ այլն, եւ ինքը սկսում է դա բացատրել եւ սրանք ասում են, ախ քո ջան, կամ ասում են, սրա հետ ի՞նչ խոսանք, չանդամ գնա ինչ ուզում ես դարի, հա, մենք խոսում ենք տարբեր լեզուներով, կամ ասում են, վաո, որ այս ի՞նչ դեմք ես դու, ես ոնց ես դու անցել, անցկացրել ես ամեն ինչը կոմիշով, ցավը դե տանեմ, գնա դարի դիզայներ հիմա, ես էլ քեզ կպահեմ սաղ կյանքը, դու ես կատի գործարանը, օքեյ, լավ։ Ստեղ իրականում մի կարևոր բան էլ կա, եթե մենք խոսանք ծրագրի ոնց որ ուժեղ կողմերի մասին, հա, մենք պետք է հասկանանք, որ ամենակարևոր բանը, որ պետք է սովորացնել երեխաներին մանկուց, դա որոշումներ ընդունելն է։ Իսկ որպեսզի իրենք սովորեն որոշումներ ընդունել, իրենք պետք է ունենան գործիքներ դա անելու, հա։ Ինչ են իրանք գնում մամայի սիրած մասնագիտության ուղղությամբ, կամ ընկերովի գնում ընդունվում ինչ-որ համասարան, կամ վայ, ես համասարանը ամենապոպուլարն է, գնամ ընտեղ, որովհետև իրանց տեղը, այսպես ասած, PR-ն ու կոմունիկացիան եւ կողքի ձայները որոշում են կայացնում։ Եթե մենք կարողանանք իրանք սովորացնել, որ որոշում կայացրա ինքն էլ պատասխանատվություն կրիքո որոշման համար, ինձ թվում է դա կլինի ամենամեծ հաջողությունը, հա, այս ծրագրի։ Հա, հաստատ։ Գիտես ինչ մոռացանք ասենք, Հայկ ջան, որ ինքը շատ ֆան է, բացի նրանից, որ ինքը շատ խորքային ծրագիր է, ինքը նաև շատ ուրախ է անցնում։ Այսինքն դու շատ լուրջ բաներ ես անում, բայց քո ոնց որ հանդիսատեսը դա չի զգում, ինքը ուղղակի կլանված է, ու իրականում ես ամենայն ոնց որ sense վստահությամբ կարող եմ ասել, որ մեր բոլոր երեխաների համար դա լավագույն փորձներ իրենց կյանքում, հա, որ ամբողջ կյանք իրանք կհիշեն, ինչ ճանապարհ իրանք անցան մեզ հետ։ Ոչ թե որովհետև մենք տենց լավն ենք, այլ որովհետև ծրագիրն է լավը։ Դե այդ տարիքում իսկ նա ուրիշ ձևի սխալ կներ բաբշե երեխեք հետ աշխատել, չէ, իրանք համար պիտի ֆան լինի ու նաև ինֆորմացիա լինի, ու ամենալավ ձևի ոնց հասկանում երեխեքը տենց են ընդունում, էլի, հենց ինֆորմացիա։ Հա, խաղալու միջոցով, այն որ ասում են գեմիֆիկացիայի տարի, երբ որ եթե չկան, եթե այս ասենք ընդհանրապես հիմա ոնց որ ասում են 75-ից հետո ծնված բոլոր մարդկանց հետ պիտի խաղ, մի քիչ խաղային էլեմենտներ ունենաս, որպես իրանք ներգրավեն։ Այդ մեկ մեր կորպորատիվ տրեյնինգներից գիտենք ես ու Սերգեյը, միչեվ չխաղացնես։ Օքեյ, կարևոր գործ է կան շատ, ու ես գիտեմ, որ նաև Արցախի երեխեքի հետ եք աշխատում դուք։ Այդ մասը կասեք, ոնց է կամ առանցին խումբ ունեք արցախների համար, թե հատուկ տեղեր ունեք Արցախի երեխեքի համար։ Հա, պատերազմի ոնց որ այդ շրջանում դե ամեն ինչ սկսվեց նրանից, որ բոլորս շորեր էինք բաժանում, բազմազում էինք, փորձում էինք ինչ-որ ձևով օգնել, հետո մի օր ես ու Սերգեյը նստեցինք, ասենց իրար նայեցինք, ասեցինք, լավ, շոր բոլորը կարան բաժանեն, ինչ կարող ենք մենք ավել անել, հա։ Ու հասկացանք, որ մեծ քանակի տեղափոխված երեխեք կան Արցախից, որոնք որ կոնկրետ հիմա գտնվում են ստրեսի մեջ եւ մենք կարող ենք իրանց օգնել։ Ու սկսեցինք հավաքել այդ երեխաներին, մեզ մոտ եղավ մոտ 50 երեխա, տարբեր խմբերով անցկացրեցինք եւ իրականում շատ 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 կապնվել ենք իրանց հետ, որովհետեւ
իրան գալիս էին մեր գրասենյակ, Cascade People and Business-ի գրասենյակում, ուղղակի մենք ոնց որ լավ բան ունենք, տենց տեղ ունենք, որտեղ որ կարող ենք այդ տրեյնինգները անցկացնել, այսինքն տեղի խնդիր չունենք, նյութերը ոնց որ ինքներս տպում էինք, իսկ նյութերը բավականին ոնց որ բան են, հա, շատ-շատ նյութեր ենք տալիս, այդ Սերգեյը կպատմի ինչ ենք տալիս երեխեքին, որ հետո դրա այդ ոնց որ գիրք են ստանում վերջում, ու այդ գրքի հետ կարող է քնել նույնիսկ, որ գիշերը արթնանա, միապ նայեն ինչ են գրել նախորդ ժամին, հա։ Ու տենց ոնց որ խմբերով երեխաները եկան, հետո մենք շատերին ուղարկեցինք հետ Ստեփանակերտ, ու շատ ոնց որ ակտիվ կապի մեջ ենք, որովհետև ամեն մեկը հետո, քանի որ որոշել էր ինչ պիտի դառնա, հետո եղավ հարց, իսկ ով իմ հետ աշխարհագրություն կպարապի, իսկ ով իմ հետ մաթեմատիկա կպարապի, այսինքն այդ ծրագրերից հետո մենք հետո օգնում էինք, որ իրենք դասախոսներ գտնեն, օգնում էինք, որ մենտորներ գտնեն, եւ ոնց որ sense տանում ենք իրանց կյանքով, 50 երեխա շատ լավ արդյունքներ, մենք շատ գոհ ենք այդ արդյունքներից, որտեղ իրապես հասկացանք, որ իրանք մեզ այդ երեխաները մեզ շատ ավելի ուշ տվեցին, և օգնեցին հաղթահարել այդ դժվար ռոպենները մեր կյանքում իրենց պոզիտիվիզմով, իրենց միտվածությամբ դեպի զարգացում, և նաև իրենց բարձր IQ-ով և էմոցիոնալ ինտելեկտով, հա, որովհետև շատ խելոք երեխեք էին իրականում, մենք ուղղակի հիացած ենք։ Արցախցի երեխաների համար ծրագիրը ամբողջովին անվճար է, մենք իրենցից գումար բնականաբար չենք վերցնում, գտնում են մեզ մեր գրասենյակով 094-58-46-96, ոնց որ զանգահարում են, և կամ էչ է զումին ծրագրում են հենց գրանցվում մեր Facebook-յան էջում։ Հաջորդ ծրագիրը մենք անելու ենք մարտի վերջ, որովհետև ոնց որ ուղակի զբաղվածությունից ելնելով ոչ միշտ ենք ունենում այդ ժամանակը, որպեսի մեզ ամբողջությամբ հատկացնենք ոնց որ այս ծրագրին, մարտի վերջ լինելու է հաջորդ խումբը, ու սիրով կընդունենք մեր արցախցի բոլոր երեխաներին, ընդ որում ոնց որ մեզ մոտ մենակ արցախցի երեխաներով չի, հա, սահմանափակվում, մենք ոնց որ շրջանի երեխաներին էլ ենք թիրախավորում, որովհետև մեր շրջաներում մենք ունենք շատ լավ երեխաներ, որոնց պետք է օգնել, որպեսզի իրենք իրենց կյանքը ճիշտ դասավորեն։ Okay, ու իրանք գալիս են ստեղ, ու ինչքան ժամանակ է տևում այդ ծրագիրը։ Ծրագիրը տևում է 18 ժամ, 6 հանդիպում, ամեն հանդիպումը բնականաբար 3 ժամ, դա արվում է միտումնավոր, որովհետև ամեն պարապմունքից հետո, իրականում ասում եմ պարապմունք, բայց ինքը պարապմունք չի, ինքն էլ խաղի տեսքով է անցնում, որ ոնց որ երեխաները չեն էլ զգում, որ մենք բավականին լուրջ բաներ ենք իրանց հետ անում, էլի։ 18 ժամ է տևում 6 հանդիպում, ու ամեն պարապմունքից պարապմունք իրանք որոշակի ճանապարհ են անցնում, այսինքն ասես դուրս են գալի, հետո մտածում են, ասես ճանապարհը ներքին ինչ որ sense ինչ որ խմորումներ իրենց ուղեղում եւ հոգում, հետո գալիս են մյուս պարապմունքի, եւ վեր 6-րդ դասին մենք արդեն գծում ենք իրենց գործողությունների պլանը, այսինքն ինչ են իրենք անելու ծրագրից հետո։ Դա այդ roadmap-ն է, Սերգեյ ասա։ Okay, ու այս պահին որտեղ դուք կանգնած, ինչ խնդիրներ կան, եթե ինչ-որ բանի կարիք կա, սուպորտի կարիք կա, ասեք, մեր ունկնդիրները իմանան, միգուցե ներգրավեն այս պրոյեկտի մեջ։ Թե չկա տենց բան։ Չկա։ Դա մենք նպատակ ենք դրել մեր առաջ բավականին ամբիցիոզ, մենք ուզում ենք փոխել ինչքան հնարավոր շատ կյանքեր, հա, եւ change maker-ի, հա, լոգիկայով ենք շարժվում, որ ռեալ ինքը ամբիցիոզ է, բայց ռեալ է, մենք փորձում ենք ամեն 40-րդ երեխային, հա, Հայաստանում։ Իրականում, հա, ամեն 30-րդ երեխային շրջաններից, ընդհանուր 95, նայեք, ընդհանուր 95,000 երեխա կա, հա, 10 երեխա, այդ որ ասում եք, որ տարեկի մասին է, 14-ից մինչև 17 տարեկան 95,000 երեխա կա շրջաններում, եթե մենք կարողանանք ամեն 33-ին ոնց որ ուղղակի փոփոխությունների ոնց որ տրամաբանությամբ ենք, հա, գնում ամեն 33-ին, եթե մենք կարողանանք օգնել, 5 տարում մենք կարող ենք իրապես ունենալ մի սերունդ, որը կոնկրետ գիտի ինչ է ուզում այս կյանքից։ Որը շատ մեծ թիվ է։ Իրական խնդիրը մեր իրական ոնց որ տարեկան ստացվում մոտ 600 հոգի,
Սերգեյը եւ ես մենք պատրաստ ենք դա անել, բայց մենք չենք կարող դա անել մենակ, բնականաբար, հա, որովհետեւ չես կարող քո կյանքը դնել մի կողմ եւ ամբողջությամբ դրանով զբաղվել։ Մենք ունենք թիմ, որը որ մեզ օգնում է եւ մեզ պետք են ֆոնդեր, որովհետեւ մենք դա կարողանանք անել։ Թիմ, մատերիալներ, արդեն խոսեց մատերիալների մասին, որ իրանք ասենք 6-րդ օրը հա հավաքում են մի քիչ ավելի մանրամասն, որպեսզի փորձենք վիզուալիզացնենք դա ինչա։ Իրանք գալիս են առաջին հանդիպման եւ ստանում են թղթապանակ, որտեղ որ մի թուղթ է դրված, որը իրանք ողջունում է այս ծրագիր, հա, ոնց որ եւ վերջ։ Եվ այդ թղթապանակը իրանք գործողությունների, հա, եւ տրանսֆորմացիայի արտեֆակտներ, այսինքն ինչ որ մի հատ ապացույցներ, թղթային մատերիալ ապացույցներ, որ իրանք այդ տրանսֆորմացիան անցել են, հա, սկսում է այդ թղթապանակը հավաքել իրանք մեջ։ Առաջին դասին իրանք մոտ եւս ավելանում է մի երկու թուղթ, որը որ վարժություն է, որտեղ որ անգրել են, ջնջել են, կպցրել են, ստացել են հետադարձ կապ, ֆիդբեք ուրիշ հա մասնակիցներից։ Իրանք օրինակ մենք ունենք հետաքրքիր ռիտուալներ, շատ փակագծեր չբացեմ, բայց ասեմ, որ իրանք ինչ որ օրինակ տրամադրություն են ընտրում, նկարագրում են, անդրադարձ են կատարում, թե ինչ տրամադրության մեջ եմ, ինչ գույնի եմ ես այսօր, ինչ եմ ես այսօր զգում, ինչ եմ ես այսօր մտածում, հա, եւ այդ ամեն ինչը իրանք հավաքում են ոնց որ 6 հանդիպման 3 ժամանակ զբաղվանք խորը հանդիպման ընթացքում, եւ երբ որ հետ են գնում, իրանք տեսնում են ամբողջ անցած ճանապարհը, իրանք անցյալի, հա, գիտակցման, իրանք ներկայի բրենդավորման եւ հասկանալու թե ինչ ուժեղ թիվ կողմեր ունեն եւ անցած ճանապարհը, հա, ֆիզիկապես դեր, եւ վերջում 6-րդ հանդիպման ընթացքում հենց այդ ճանապարհային քարտեզը։ Okay, բարձր։ Ինչ վերաբերվում է մեր կարիքներին, մենք fundraising-ի ծրագիր ենք հայտարարել։ Մեր նպատակն է $37,000 հավաքել, որպեսզի փոխենք մաքսիմալ կյանքեր 5 տարվա ընթացքում, տվյալ պահին մոտ 6,000-ից ավել կարողացել ենք հավաքել, եւ ցանկացողները, ովքեր կուզենան, հա, օգնել այս ծրագրի կայացմանը, կարող են այդ սայթում իրենց donation-ները անել, ուղղակի մեզ զանգել, հա, եւ մենք կասենք, թե ինչպես կարող են օգնել, օրինակ մենտորությամբ։ Հա, մի րոպե, այդ փողը, որ հավաքում եք, ինչքան ժամանակա տևում ու ինչքան երեխայի կարողանում օգնել։ Հայկ ջան, քանի որ մեզ մոտ տարեկան պլաններով ա գնում, այս տարվա մեր տարեկան պլանը $37,000 ա, հա։ $37,000 եթե մենք կարողացանք հավաքել, ապա մենք կարող ենք միջև 200 երեխա անցկացնել մեր ձեռքի տակով, սենց ասեմ։ Ինչի ենք մենք այս տարի մեր պլանները ոնց որ այդ 600-ից ավելի ցածր ասում, հա, որովհետև նախ ելնելով իրավիճակից, ինչ որ հիմա կատարվում է երկրում, որտեղ բազմաթիվ այլ բաներ ունենք անելու, որը որ պակաս կարևոր չեն, մասնավորապես նորեջի ծրագիրը, որի մասին կխոսենք, եւ երկրորդը, օքեյ, այս 37-ը անենք, հետո անցնենք առաջ, այն որ ասում են այսքանը անենք, տեսնենք, որ հա ստացվում է, առաջ ենք գնում, հետո ոնց որ մյուս քայլերը արդեն կանենք, չենք ուզում միանգամից մեծ գումար հավաքել ու հետո ոնց որ բոլորին հաթ-հաթ բացատրել ինչ ենք անում։ Ուզում ենք ոնց որ ապացուցել, որ հա ժողովուրդ ջան, տեսակ ինչի համար տվեցիք փողը, տեսակ արդյունքները, եկեք շարժվենք առաջ։ Всё, это ամենակարևորն է, это я ուզում հասկանալ։ Ուղիղ ենք ուզում լինենք էլի։ Չէ, ճիշտ եք լրիվ էլի, то есть մի տարվա կտրվածքով է փողը օգնելու ենք այսքան երեխայի, Ժորժան, մտեք դոնեյթ արեք այս գործի համար։ Մի հարց իմ մոտ բաց մնաց, որ ասում ես ռայոնից են երեխեքը, շրջաններից են, իրանք պարտադիր դիգան Երևան դրա համար, թե on-line էլ եք անում դուք այդ ամեն ինչը։ Մենք on-line չենք անում, որովհետև ծրագիրը հենց մանուալ վիճակների մասին է, երեխան պետք է ձեռքով սոսնցի, ձեռքով ինտերակցիա, ձեռքով չէ, ռեալ ինտերակցիայի մեջ լինի, որպեսի մենք չենք հավատում, այս մենք շատ ենք on-line-ում աշխատում, ես էլ Սերգեյն էլ, բայց այս ծրագիրը մենք առայժմ on-line չենք պատկերացնում, ճիշտն ասած, իսկ շրջաններ մենք պլանավորել ենք գնալ եւ իրականում ոնց որ այդ մասով էլ մեզ կարող են օգնել, եթե շրջաններում կան training կենտրոններ, որոնք որ կարող են տրամադրվել, որպեսի մենք վարձակալության գումար գոնե չտանք, դա էլ կլինի մեծ օգնություն, հա։
բայց իրանք պետքա լավ կենտրոններ լինեն, որովհետև երեխաներին չի կարելի բերել դժգույն սենյակ, նստացնել եւ խոսել ապագայի մասին։ Ապագայի մասին խոսելուց ինքը պետք է լինի բաց եւ լուսավոր տարածք։ Հա, հաստատ։ Իսկ կոնկրետ արդեն այդ շրջանները կան, նախանշած ուր եք ուզում գնաք, թե ընդհանրենք մեկը հիմա գորիսում լսում է, ասում է, մենք տարածք ունենք, կարագակ մեր մոտ կազմակերպեք։ Մեզ մոտ նախանշված չի, մենք ցանկացած տեղ էլ կգնանք, կարևորը, որ մենք չենք կենտրոնանում Երևանի վրա, որտեղ Երևանը քիչ թե շատ իրան պահում է։ Զումի ծրագրով մեզ 3 օգնություն ա պետք։ Առաջինը դա fundraising-ով, ոնցոր, որտեղ մենք պետք է $37,000 հավաքենք, որպեսզի կարողանանք սա անվճար իրականացնել, իսկ մենք չենք ուզում դրա դիմաց գումար վերցնել, հա, երեխաներից եւ իրանց ծնողներից։ Երկրորդը, որ եթե ինչ-որ մարդիկ կան, որոնք պատրաստ են մենտոր լինեն երեխաների համար, գան եւ լինեն մենտոր, որովհետեւ մենք մենտորների դատաբազա ենք հավաքում, ովքեր հետո կտանեն երեխեքին։ Եվ երրորդը, եթե կան ինչ-որ տեղեր ռայոններում, հա, մեր շրջաններում, որտեղ մենք կարող ենք անցկացնել այս տրեյնինգները, տրամադրվեն մեզ, որպեսզի մենք գնանք եւ դա անցկացնենք, որովհետեւ նույն գրասենյակի վարձակալությունը ոնց որ ավելորդ ծախսա, որը որ կարելի է չանել, եթե մենք բոլորս իրար օգնենք։ Իմ հյուրերն էին Zoom-ին նախաձեռնության հիմնադիրներ Արփիկ Արապետյանը եւ Սերգեյ Թանթոշյանը։ Հիշեցնեմ, որ իրենց Muse Nor Edge նախագծի մասին կլինի առանձին էպիզոդ։ Nor Edge-ը միտված է աջակցելու մարտական գործողություններին մասնակցած եւ զորացրված մեր հայրենակիցներին։ Նրանց համար կազմակերպելով մասնագիտական կողմնորոշման ծրագրեր, ուսուցման եւ զարգացման դասընթացներ։ Անպայման միացեք մեր Facebook-յան էջին, որպեսզի բաց չթողեք այդ եւ հաջորդ էպիզոդները։ Կհանդիպենք շատ շուտով Network Nation podcast-ի հաջորդ էպիզոդում։